Հայաստանի քաղաքական ուժերը, ես կուզեի իրանց հատկապես տեսակետները հասկանալ եւ արտաքին եւ ներքին կյանքում տեղի ունեցող իրավիճակների իրադարձությունների հետ կապված։ Ես պարզ ասեմ։ Ես չեմ հորինել կոնսենսուս մինուս 1-ը։ Դա ես չեմ հորինել։ Դա ասվել է հստակ։ Եվ կոնսենսուս մինուս 1-ի գաղափարը եղել է բոլորս միասին ընդդեմ հայրենիքի դավաճան Նիկոլ Փաշինյանի ու անհայրենիք անբարոյականի զավակ Արմեն Սարգսյանի։ Սա եղել է կարծեք թե բոլորի կարգախոսը, որտեղ նորից եմ կրկնում, Արմեն Սարգսյանը մեծագույն դավաճան է։ Հիմա կարող եմ բառերը օգտագործել միշտ ասում եք դրանք եթերային չեն, մարդը հիշում եք գնաց Լոնդոն, երկար մնաց, հիմա Մոսկվա է երկար մնում, բայց իր Մոսկվայի երկար մնալը իմիջիալոց իր ներքին խոսքերը ունի, որոշ քաղաքական ուժեր ընդեղ շատ լավ էլ հանդիպում են հիմա Արմեն Սարգսյանի հետ։ Այն նույն ուժերը, որոնք պարտավորված էին եւ պետք է պայքարեին, որ Նիկոլի հետ միասին այս երկիրը լքեր կամ ճաղերի հետևում հայտնվեր նաեւ Արմեն Սարգսյանը։ Սա նույնպես ինձ համար անհասկանալի է։ Այսինքն ինչ է տեղի ունենում։ Ես ուզում եմ հասկանալ Հայաստանի ներքաղաքական կամ քաղաքական ուժերի դիրքորոշումները այս խնդիրների հետ կապված։ Որոնք են։ Այսինքն մենք հիմա ստացվում է հետևյալը, ես պարզ եմ ասում, թող չնեղանա, որևէ մեկը թող չնեղանա, անհրաժեշտության դեպքում շատ ավելի են բացվելու փակագծերը, շատ ավելի հստակ բաներ են ասվելու։ Ես ուզում եմ իմանալ այդ քաղաքական ուժերը, այդ դաշիկները, որ ձևավորվում են, արդյոք համամիտ էին այն բոլոր կորուստների հետ, որ մենք ունեցանք մինչև հիմա։ Օրինակ գուցե բոլորի համար Արցախը բեռեր, սպասում էին բեռից ազատվել, որից հետո սկսեն քաղաքական գործընթաց կոնկրետ իշխանությունը վերցնելու համար։ Եվ որ կարելի է ընդհանրական ճակատով նույնիսկ առանց ընտրությունների փողոցի միջոցով Նիկոլին վաղուց ուղարկել ճաղերի հետև։ Կարելի էր դա անել, բայց չգիտեք ինչու այս process-ը ձգվեց, բերեց հանգեցվեց ընտրությունների, հիմա էլ փոխանակ միասնական ճակատով գնային ընտրությունների, եթե գնում էին, ընտրությունների նպատակն էլ լիներ, մինչև ընտրությունները արդեն հաղթել փողոցում Նիկոլ Փաշինյանին, ամեն մեկը առանձին գնում է, ինչ նպատակով ինձ համար անհասկանալի է։ Ես ուզում էի բոլորի ելույթներում տեսնել, թե իրենց ծրագրերում հաղթելու դեպքում Արցախի նկատմամբ վերաբերմունքը որն է։ Մեր ազատագրված տարածքները, որ հիմա Թուրքին են հանձնել, դրանց վերաբերյալ մեր արժանապատիվ խաղաղության համար եք մենք իշխանություն ուզում վերցնել Նիկոլից։ Շատ կարևոր հարցեր են, որոնց պատասխանները ես ուզում եմ ստանալ։ Բոլոր դաշիկներից, բոլոր ընտրությունների գնացող քաղաքական ուժերից։ Հիմա վախենում են, չեն վախենում, դա իրանք վախենում են, չեն վախենում, դա իրանց պրոբլեմն է։ Մեր պրոբլեմը որն է։ Մենք ուզում ենք հասկանալ։ Ես ասեցի գոնե, եթե գնում են առանձին, ընդհանրական փաստաթուղթ ստորագրել։ Հա, ես համաձայն եմ, ես պաշտպանելու եմ, օգնելու եմ, օժանդակելու եմ բոլոր այն ուժերին, ովքեր Նիկոլի դեմ են։ Բայց ուզում եմ համոզված լինել, որ իսկապես այդ մարդիկ Նիկոլին դեմ են։ Դե մտածում են բոլոր քաքերը Նիկոլը ուտի, հետո մենք գանք վայելենք մնացածը։ Սրանք կարևորագույն հարցեր են, որ ես դնում եմ այդ քաղաքական ուժերի առջև։ Թող գան եւ պատասխանեն այս հարցերին։ Ինչու չձևավորվեց միասնական ճակատ։ Ով դարձավ այն հիմնական պատճառը, որ այդ միասնական ճակատը չձևավորվեց։ Ասում են ինչ, նրանք ովքեր պայքարել են առաջին օրվանից, նրանք ովքեր ամենաառաջին ճակատում են եղել։ Նրանք ուրեմն, եթե ես նայում եմ բոլոր քաղաքական ուժերի, այսպես կոչված առաջամարտիկների մեջ չկար, նրանք են ովքեր դավաճանել են, հետո գիտակցել են դավաճանությունը։ Իսկ դա էլ եմ ուզում հասկանալ։ Դրանք հարցեր են, որ անպայման հասարակությունը տալու է։ Հիմա ես հարցադրումը անում եմ ավելի շուտ դրան կանդրադառնան ուրեմն մարդիկ, ովքեր կփորձեն այս դաշինքների խնդիրները բարդացնել, որ իրանք մտածեն այս հարցերի պատասխանների շուրջ։ Եթե չունեն, ես կօգնեմ իրանց, որ ունենան։
Բայց հարցեր կան նորից են կրկնում, որ այսօր գալիս են առաջին պլան եւ այդ հարցերի պատասխանները բոլորը պետք է տան։ Դուք շատ կարևոր բանի մասին խոսեցիք, պարոն Մուսաբյան, որ հետո պիտի վերլուծեի, ասելով սա ասացա, բայց ես կարծում եմ շատ ճիշտ տեղից սկսեցիք, որտեղ գուցե նաեւ դրա հետևանքն է, որ այս հողազու գավաթար կապիտուլան տակավը շարունակում էին պլաններ իրականացնել։ Գուցե շատ ավելի ամուր լիներ եւ կարողանային կանգնեցնել գոնե շարունակել այս իրավիճակում։ Հիմա ըստ ձեզ ինչ պլաններ ունի ինչ է Նիկոլ Փաշինյանը։ Նիկոլ Փաշինյանը գնում է մի հատ ծրագրով, որը տանում է իր հաղթանակին, որը բերելու է նրան, որ ինքը լեգիտիմացնելու իր բոլոր հանցագործությունները եւ դրան մասնակից են դառնում Հայաստանի բոլոր քաղաքական ուժերը։ Çünkü Նիկոլի ծրագիրը պարզ է, բայց որն է ընդդիմության ծրագիրը։ Ամբողջ հայ ժողովուրդը, որը փառայեղ հաղթանակ է տարել 94 թվականին, եւ որ հանրապետության վարչապետ Հրաչ Բագրատյանն էր, հիմա ամբողջ ազգը կռվում է մի անձի դեմ եւ չի կարողանում հաղթել։ Բազում եք այդ ազգին, այդ քաղաքական ուժերին Ադրբեջանը կամ Ալիևը բանի տեղ դրել։ Միակ տեսնում են, թե որ Դավաճան, որը հայրենիքը ծախել է, դու իրեն հանդուրժում ես մինչև հիմա հերիք չի, հետել ընտրության ես գնում։ Այդ էլ Արմեն Սարգսյան կա, այդ Աննա Սումկովը, այդ անբարոյականից Գոմիկի պապան, ոնց որ ասում են, մամլուկ մի հատ հարց ունի, տղու հետ ամուսնացած, փեսացու, տղեն է աղջկա դերում։ Եկել են Մոսկվան դեղ են իրանց հանդիպումներն անում, այ ոչ խար այդ մամլուկի փեսիտ վերստեիր տղուտ հետ գայիք ստեղար։ Բա հիմա այդ մարդու հետ գնալ Մոսկվայում գաղտնի հանդիպել, բանակցություններ վարել ինչի շուրջ։ Ուրեմն դավաճանությունը բոլոր կողմերից է։ Եվ մենք սրա մասին պիտի ասենք, թե մտածում են մենք էս չենք ամեն ինչ չենք տեսնում։ Ժողովուրդը չէ ենթագիտակցորեն այս ամեն ինչը զգում է, հասկանում։ Սա է ամբողջ խնդիրը, որ ինչ են մտածում են լիդերները, առաջնորդները, որոնք առանձին գնում են եւ մրցակցությունը լինելու է ոչ թե իրանց ու Նիկոլի միջև, այլ միմյանց միջև։ Ինչ է սա առողջ երևույթ է։ Գոնե գալ հուշագիր ստորագրել։ Կարող է ինչ բոլոր նախագահները միասին գնալ։ Նախկին այո, այդ առաջարկ ես արդեն 15 տարի անում եմ։ Հիմա դուք բար ընդդիմադիր եթերները նայեք, բոլոր եթերները։ Դրանք փակված են բոլոր այն մարդկանց համար, ովքեր խոսում են պարզ, հստակ ու շիտակ։ Նրանք սպասարկում են հենց էլի Նիկոլի։ Ու նրանց ովքեր երեք առաջի օրը դավաճան էին։ Մեզ համար այդ եթերները փակված են։ Սա ողբերգություն է, որին կապ գիտակցված գնում են 17-ի այդ միավորումը մի քանի օր առաջ հավաքվել էինք։ Ինչ քննարկեցիք։ Ես չգիտեմ, բայց այն ինչ որ քննարկել էինք, այն ինչ որոշել էինք, ուրիշ հայտարարություն եղավ։ Եվ մենք ստիգված երեկով առանձին հայտարարություն արեցինք։ Այս ճշմարտությունները պիտի ասել, թող չնեղանան։ Որոշներն էլ եկել էին մեզ օգտագործելու իրենց քարոզարշավի համար։ Չի կարելի դες բան անել։ Դա անթույլատրելի է։ Եվ հիմա այս վիճակով դուք գնաք ու Նիկոլ կրեք, չեք կարող։ Նիկոլին պետք է ուղարկել փողոցով։ Նիկոլն ու Արմեն Սարգսյանը որպես հայրենիքի դավաճաններ պիտի հայտնվեն ճաղերի հետևով։ Եվ պետք է վերականգնել պատերազմի ժամանակ դավաճանության համար գնդակահարությունը, երկուսն էլ պիտի կանգնեն պատի տակ գնդակահարվել։ Թե չէ անբարոյական բոզի տղա Արմեն Սարգսյանը, որ Հայաստանի նախագահ է կոչվում, Մոսկվայում հիմա ինչեր է անում։ Կներեք բառիս համար, բայց չեմ կարող չասել։ Հիմա էլ գնում դրա հետ հանդիպում են ու գալիս են մեզ էլ ասում են, դուք մեզ պաշտպանեք։ Սա անբարոյականության ուրիշ մակարդակ է։ Ես բոլոր մեր քաղաքական ուժերին, հատկապես հակա Նիկոլ, հակա Արմեն, կոչ եմ անում, միավորվեք, խելքի եկեք։ Եթե ձեզ 10-15 հատ մանդատն է պետք, Նիկոլը շպրտելու է դա ձեր առաջ։ Գնացեք, եկալեք, լապ է։ Հիմա տեսեք, մյուսները կարող են ասել, այդպիսի առաջարկ արեց Լևոն Տեր-Պետրոսյան, ասես միավորել։ Լևոն Տեր-Պետրոսյանը նման մարդու կարելի է վստահել, մեկ էլ ճառ է ասում, ոչրագործ ցեղասպանության տարած Նիկոլ Փաշինյանը վերում համեմատում է չգիտեմ ինչ 23 տարին էս սկսում է
Անժելա, պահեր կան, ներողություն, այ հիմա դու սխալ քարոզ ես անում։ Սխալ քարոզ ես անում։ Հատեց ես բոլորի հետ կապված այդպես արտահայտություններ կարող եմ անել։ Առաջի նախագահն է, հաղթող նախագահն է, իր նախագահ եղած ժամանակ ոչ մեկը չի համարձակվել իրան նենց քննադատել, ոնց որ քննադատել եմ ես, կոնկրետ ես։ Բայց հիմա ես գտնում եմ, որ մենք ընդհանուր ճակատով գնային այս դավաճանից երկիրը փրկեին։ Ով է աբիժնիկը։ Առաջին նախագահը, այստեղ էլ նստած է վարչապետը, հաղթող նախագահ է։ Հետո քերրեֆետո։ Անժելա ջան, այո, որովհետև Չէ, այստեղ էլ պետք է ամեն ինչ հասկանալ։ Երբ որ ես տեսնում եմ, որ ցավոք սրտի քաղաքական ուժերը ոչ թե միավորվում են կոնկրետ խնդիր լուծելու, այլ միավորվում են խմբակային խնդիր լուծելու, այո, ես կարող եմ ջղայնանալ ու ինչա, հիմա ձեր կարծիքով իմ ելույթը ինչից է գալիս։ Հենա Մենուա Հարությունյան կար, որ հեղափոխության ժամանակ ու դրանից հետո առաջի գծում պայքարել է, մարդուն ուղարկեցին առաջի գիծ սպանելու։ Լավ, ես ու մյուսների միջնորդությամբ փրկեցինք այդ մարդու կյանքը։ Որ ցուցակում է հիմա Մենուա Հարությունյանը։ Այսինքն Մենուան դավաճաներ 2 տարի դավաճան մնար, հետ վերադառնալ նոր այդ ամեն ինչ ընդուներին։ Չէ՞ որ այդ բոլորը տեսնում են։ Իմ քայլականն է։ Սա է հիմա դրա համար ես ասում եմ հասարակությունը սա տեսնելու է։ Մենք պարտավոր ենք մեր ուժերը մոբիլիզացնել։ Հիմա գոնե գալ լստել, ինչ է կազմելու մեկ կազմել հետաքրքիր չի։ Մենք պատրաստ ենք ամեն ինչով աջակցել։ Բայց եկեք այդ հուշագիրը միմյանց հետ ստորագրեք, որ իրար դեմ չեք պայքարելու, որ ձեր կոնկրետ թիրախը լինելու է Նիկոլ Փաշինյանն ու նրա թիմը։ Այդ ոչխարին պետք է իշխանությունից հեռացնել, որից հետո մեկ տարի հետո ուզենք չուզենք մենք պետք է գնանք նոր ընտրությունների, արդեն ամեն մի կուսակցություն իր ծրագրով, իր խնդիրներով։ Այս ընտրությունները չեն կարող լինել ապագային միտված հիմնական ընտրություններ։ Սա լինելու է անցումային խնդիր լուծող ընտրություն։ Դրա համար ասում եմ բոլորդ միավորվեք, այո, Լևոն Տեր-Պետրոսյան, Քոչարյան, Սերժ Սարգսյան։ Պարտավոր էին բոլոր տարաձայնությունները մի կողմ դնել։ Եվ այդ ժամանակ հանրությունը կհասկանար, ոչ թե կասեին նախկիններն են գալի, թող ցուցակումը գրկեին ուրիշ մարդկանց, երիտասարդների։ Բայց ասեին մենք միասին ենք գնում։ Եվ ինչ անհետեցություն է երիտասարդների երիտասարդ։ Այդ միակ դուր անհետեցություն։ Այ մարդ որ չասեն հի լավ Անժելա, հիմա շողով, հիմա ես մեղ չունեմ որ ինչ որ մի 200,000 կամ 400,000 ոչխարի ուղեղը դա մտած է։ Զոմբիներին ոնց ասես որ սրանք արդեն նոր չէ, ինչ է։ Դեբիլներով առաջնորդ են Պարոն Իսագուլյանի։ Նորից եմ կրկնում։ Չէ։ Հիմա ներողություն էլի, որ ինչ որ տարիքովների են ընդգրկել ինչ որ ցուցակներում։ Ինչ է տարիքովները ինչ են։ Նիկոլի ցուցակից տարբերվում են նրանով, որ նրանք անասուն ուսապարկեր են, սրանք էլ ուսյալ ուսապարկեր են։ Ուսապարկը մնում է ուսապարկ։ Ընդ որում այս ուսապարկերը արդեն մի քանի հոգու ուսերին արդեն եղել են։ Տարբեր մարդկանց ուսերով անցած ուսապարկեր են։ Միշտ տարբերություն կար, ինչ է տարբերությունը։ 90 թվականի Գերագույն խորհուրդը ինչով էր Գերագույն խորհուրդ, որտեղ ամեն մեկը եկել էր որպես անհատականություն, որը կարողանում էր վիճել թե պարոն Բագրատյանի հետ, թե Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, թե Բակեն Արաքցյանի հետ, թե մյուսների հետ, ամեն մեկը անհատականություն էր։ Նույնիսկ Արշակ Սադոյանը արժեք էր, չնայած շատ դեպքերում ճիշտ չէր ասում, շատ էր բղավում, բայց արժեք էր։ Հիմա Արշակ Սադոյանը էլ չկա այս խորհրդարանում։ Այսինքն բաներ կան Անժելա ջան, որ տեղ կա, որ այո, հանուն հայրենիքի միավորվում են հանուն ընդհանուր թշնամու, իսկ մենք ընդհանուր թշնամի ունենք 2 հոգի ես երկրում։ Արմեն Սարգսյան, Նիկոլ Փաշինյան։ Մենք ինչ որ մեկի իշխանություն բերելու խնդիր չունենք։ Մենք ունենք այդ երկուսին հեռացնելու, որից հետո 1 տարի հետո, 6 ամիս հետո գնալու նոր ազնիվ ընտրության։ Այս ընտրությունները դարձյալ, ոնց ասեմ, խնդիր լուծող են, կոնկրետ խնդիր։ Եվ դրա համար պետք են մարդիկ, ովքեր անհատականություններ են, ովքեր կարող են գալ, ձեռը խփել սեղանին, այո, ինչ որ մեկի ցանկությունը չանել։ Տեսակետ ունեն, սկզբունք ունեն, իրանք սկզբունքներով են առաջնորդվել։ Հիմա սա է ողբերգությունը։ Կուսակցություններ կային, ես կարող եմ անուններներ տալ։ Սպասեցին մինչև վերջ հույս ունեին, որ միավորվելու են։ Մեկ էլ իրանք ասում են, չէ, դուք
բան հնացեք դուրս։ Օրինակ նույն պարոն Բագրատյանը ցանկացած ցուցակի առաջի հաբարը կարող էր զարդարել ինքը։ Չէ, սպասում են, մինչև այսօր սպասում են, մարդ առանձին գնում է ընտրության։ Որտեղ ուրիշ ճար չկա այդ տեսակետները, որ վաղը պիտի հանրությանը ներկայացնել, գոնե որպես այդ ընտրություններին մասնակցող կուսակցություն ինքը հնարավորություն է ստանում դա ներկայացնելու։ Սա շատ կարևոր հանգամանք է։ Ինչու դա հաշվի չեն առնում։ Երեկվա դավաճանին այսօր ցուցակում առաջի ու երկրորդ համար են գնում։ Շատ կուսակցություններն այդ են կգնում, մինչև վերջին օրը հույս ունեին, որ ընդհանուր ճակատով կգնանք։ Ես էլ հույս ունեի։ Հիմա ստացվում է մենք հայրենիք ենք կորցրել, Հայաստանն էլ ենք կորցնում, մարդիկ իշխանության գալու խնդիր են լուծում, թե Նիկոլին հեռացնելու։ Թե բոլորի համար հաճելի էր, որ այս բեռից ազատվեին, որից հետո նոր իշխանություն ստանձնեն, որ հանգիստ ապրեն մինչև խորցերություն։ Հետո իշխանությունն էլ փոխանցեն իրանց զավակներին։ Որն է իմաստը։